Հետևիր SDPR News-ի նորություններին, բաժանորդագրվիր և եղիր տեղեկացված։Հանգստյան մի օր պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանի մեքենան մոտենում է Սեյրան Սարոյանի հրամանատարությամբ գործող զորամասի դարպասներին։ Մեքենան վարում է քաղաքացիական հագուստով նախարարը։ Հերթապահ զինվորը ներկայանում է, ապա խնդրում սպասել, մինչ կզեկուցի հրամանատարին։ «Տղաջան, դու ինձ չես ճանաչում»՝ հարցնում է նախարարը։ «Ճանաչում եմ, պարոն նախարար, բայց հրամանատարն այդպես է կարգադրել. Առանց իրեն տեղյակ պահելու զորամասի տարածք ոչ մեկին թույլ չտալ»։ «Զեկուցիր, տղաջան», ասում է նախարարը ու ժպիտը դեմքին համբերատար սպասում։ Հրամանատարը ներկայանում է նախարարին, զեկուցում, հետո նախարարը ասում է. «Հերթապահ զինվորին կներկայացնես արձակուրդի, արժանի զինվոր է»։ Հետո անկաշկանդ զրույց է սկսվում շարահրապարակում հավաքված զինվորների հետ։ Այդ օրերին հայոց բանակի զինվորների գոտու ճարմանդին գրված էր «ՀԲ» հայկական բանակ։ Նախարար Վազգեն Սարգսյանը դիմում է մի զինվորի. «Գիտես, թե ինչ են նշանակում այդ տառերը»։ Զինվորը խրոխտ առաջ է գալիս ու բացում հապավումը. «Պարոն նախարար, ՀԲ-ն նշանակում է «Հասնենք Բաքու»»։ Շարահրապարակով մեկ լսվում է Վազգեն Սարգսյանի բարձր ծիծաղը, գրկում է զինվորին ու դառնալով հրամանատար Սեյրան Սարոյանին ասում. «Ապրես Սեյրան, դուխով զինվորներ ունես, մեր էս քաջարի զինվորն էլ է արժանի արձակուրդի»։